եղել։ Սիրելի հայրենակիցներ, ժողովուրդ ջան, ինչումն է այս ընտրությունների առանձնահատկությունը։ Ես հետևել եմ բոլոր ընտրություններին։ Մի մասին մասնակցել եմ անմիջապես։ Ես չեմ հիշում եւ չի եղել, որ ընտրությունները լինեն պայքար ինքնության, եկեղեցու եւ ազգային արժեքների համար։ Չի եղել նման բան Հայաստանի պատմության մեջ։ Նաև չեմ հիշում, որ ընտրությունների հիմնական խոսույթը լիներ պատերազմ թե խաղաղություն։ Սա յուրահատուկ է։ Եւ այս խոսույթը, այս երևույթը բերել են այս իշխանությունները, տարանջատելով մեր ժողովրդին, մեր պատմությունը, մեր լեռները, եւ սա չի կարող ուղղակի անհետանալ։ Այս մարդիկ մեր ժողովրդին իրար դեմ լրելու, մեր պատմությունը բաժանելու համար պետք է պատասխան տան։ Այսօր իշխանությունների հիմնական նախընտրական խոստումը դա պատերազմն է։ Սա է ասում։ Որովհետև ուրիշ ասելիք չունեն։ Փորձենք հասկանալ, թե ինչ են անում, ինչ են ուզում եւ ինչի համար է մտցվել այսպիսի խոսույթ մեր ընտրական այս գործընթացի մեջ։ Պետք է նաև ֆիքսենք, որ այսօր չբավարարվելով նրանով, որ կորցրել են Արցախը իրենց սխալ քաղաքականության պատճառով, հիմա սկսել են նորից մեզ ներքաշել մի նոր ավանտյուրայի մեջ։ Վերջի Եվրոպական համայնքի ժողովը Հայաստանում Զելենսկու հրավիրել այդ ժողով, սադրիչ հայտարարությունները, որոնք եղան այստեղ, սա կրկնեմ, նորից մեզ փորձում են ներքաշել մի նոր արձակախնդրության մեջ։ Եվ ինչի համար են սա անում։ Մակրոնին դուր գալու համար, թե կան ավելի խորքային պատճառներ։ Կա երկու պատճառ։ Առաջինը, չունեն ասելիք, որովհետև ձախողել են բոլոր խոստումները եւ հիմա գտել են այդ պատերազմի սպառնալիքը, որով պետք է համոզեն մեր ժողովրդին վերընտրվելու համար։ Եւ երկրորդը, ներքաշում են մի նոր ավանտյուրայի մեջ մեկ պատճառով նաև, որ եվրոպացիք աչքեր փակեն այն ամեն ինչի վրա, ինչ կատարվում է այսօր Հայաստանում։ Հետևաբար, կարող ենք եզրակացության գալ միանշանակ, որ Նիկոլ Փաշինյանի անձնական շահերը աղերս չունեն Հայաստանի Հանրապետության շահերի հետ։ Մենք այս ամեն ինչին ասում ենք ոչ։ Եվ մենք առաջարկում ենք մեր անվտանգության մոդելը։ Ժամանակակից եւ մարտունակ բանակ, ուժեղ առաջնորդ եւ հզոր դաշնակից։ Ուրիշ մոդելներ մարդկությունը դեռ չի հորինել։